Բարի երեկո, եթերում Ուրվագիսն է, ես Պետրոս Ղազարյանը։ Ցիլերուստայտոներ, մեր ողջ հասարակությունը սկում եւ առնայev ակտիվորեն քննարկում է Գյումրիում տեղի ունեցած ողբերգական իրադարձությունները։ Այս առումով հասարակության մոտ քանի գնում խորանում է անբավարարվածության զգացողությունը, որովհետեւ եթե կարճ ասենք, մենք կարծում ենք, որ այս գործից դուժել ենք բոլորս այս ոչրագործությունից եւ ճիշտ կլիներ, որպեսի հանցագործին դատեին Հայաստանի Հանրապետությունում եւ Հայաստանի Հանրապետության օրենքներին համապատասխան։ Ցավոք սրտի պատկան մարմինների հայտարարությունները այս առումով ամեն մի նոր հայտարարություն ավելի է խառնաշփոթ ստեղծում, քան հակառակը։ Սկզբից մեր պաշտոնյաները հայտարարեցին, որ հանցագործը կձերբակալվի եւ կդատվի Հայաստանի օրենքներով։ Հետո հայտարարեցին, որ մենք չենք էլ ուզում ընդհանրապես խոսալ, որ ռուսները պետք է այդ հանցագործին հանձնեն, որովհետեւ Ռուսաստանի սահմանադրությունը թույլ չի տալիս։ Հետո արդեն նրանք հայտարարեցին, որ հանցագործը կդատվի Հայաստանի տարածքում, իսկ դա ինչ է նշանակում, մի քիչ դժվար է պատկերացնել։ Մի խոսքով, այսօր մենք փորձենք իրավական տեսակետից նայել, թե արդյոք մեր օրենսդրությունը թույլ է տալիս, որպեսզի այս հանցագործը դատվի Հայաստանի Հանրապետության տարածքում եւ Հայաստանի Հանրապետության օրենքներով, արդյոք կոմպետենտ էին մեր պատկան մարմինների աշխատանքները։ Գովազդային կարճ եւ թանկ վայկյաններից հետո մենք կզրուցենք նախկին զինդատախազ Գայք Ջանգիրյանի հետ։ Դաշտես ցիլերտայտոմներ, մենք այսօր կփորձենք հասկանալ, արդյոք իրավական տեսակետից մենք կարող ենք այս ոչրագործին դատել եւ պատժել Հայաստանում Հայաստանի Հանրապետության օրենքներով։ Մեր հյուրը նախկին զինդատախազ Գայք Ջանգիրյանն է, բարեկո պարոն Ջանգիրյան, շնորհակալություն հավերժելու համար։ Պարոն Ջանգիրյան, մեր երկրում հիմա ցենս ակտիվացել է այսպես իրավաբանական կողմը, բազում իրավաբաններ են, բոլորը դարձել են իրավաբաններ, մի մասը գտնում է, որ նա պետք է դատվի, աստեղ մի մասը հիմնավորում է ինչու այո, մի մասը հիմնավորում է ինչու ոչ, որպես իրավաբան ձեր մեկնաբանությունը ինչպես պետք է լինի։ Գիտեք, ռուսական ռազմական բազայի նրա զինծառայողների իրավական ստատուսը, հարաբերությունները հայկական Հայաստանի Հանրապետության օրենսդրության հետ, նրանց կարգավիճակը սահմանված է պետական պայմանագրով։ Այո, 97 թվականի օգոստոսին կնքված հայ-ռուսական միջպետական պայմանագրով։ Բացի այդ, այս հարաբերությունների վրա որոշակի ազդեցություն ունի նաև 95 թվականին կնքված ռազմական բազայի մասին, ելի երկկողմանի պայմանագիրը հայ-ռուսական։ Այնպես որ այդ հարցերը ամբողջությամբ կարգավորված են այդ պայմանագրով։ Եվ քանի որ պայմանագիրը վավերացված պայմանագիր է, գործող է, այն գերակա է մեր ներքին օրենքների եւ օրենսգրքերի նկատմամբ։ Բացի սահմանադրությունից։ Այո, իր իրավական ուժով նա զիջում է միայն Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Մնացած բոլոր օրենսգրքերը, քրեական, դատավարական, քրեական օրենսգիրք եւ այլը, բոլորը ստորադաս են այդ համաձայնագրին որպես միջպետական պայմանագիր վավերացված։ Եվ հիմա այս խնդրին անդրադառնալիս պետք է ի նկատի ունենալ, որ գործում է մի ընդհանուր կանոն այդ պայմանագրի համաձայն, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կատարված բոլոր հանցագործությունների վրա տարածվում է Հայաստանի Հանրապետության օրենսդրություն։ 4-րդ կետը։ 4-րդ հոդված։ 4-րդ։ Սա ընդհանուր կանոնն է։ Բայց 5-րդ հոդվածը անում է բացառություններ։ Եվ այդ բացառությունները 3-4-ն են, ես մեկը հենց տվյալ պարագայում տեղի ունեցածն է, երբ զինծառայողը, ռազմական բազայի զինծառայողը, Ռուսաստանի քաղաքացի զինծառայողը մինչ այդ, մինչև Հայաստանի Հանրապետության տարածքում հանցագործություն կատարել, արդեն իսկ հանցագործություն է կատարել այդ բազայի տարածքում։ Այո, նա քանի որ զենքով լքել է պահակային իր այդ պոստը, պահակային ծառայության կանոններն է խախտել, զենքով դիմել է փախուստի, այսինքն կատարել է հանցագործություն։ Այդ մի դեպքում, եթե հանցագործությունը կատարված է լինում ռազմական բազայի տարածքում, գործում է Ռուսաստանի Դաշնության իրավազորությունը կամ օրենսդրությունը, այսպես ասած։ Հաջորդը, երբ որ ասենք հանցագործությունը տեղի է, հանցագործությունը կատարվել է Ռուսաստանի Ֆեդերացիայի դեմ, Ռուսաստանի Դաշնության Հանրապետության դեմ, այդ դեպքն է։ Մյուսը, եթե նրանց
զինծառայողների եւ նրանց ընտանիքի անդամների դեմ է կատարվել եւ այլը։ Եվ երրորդը այդ տարածքում կատարված ռազմական բազայի եւ նրա հսկողության տակ գտնվող տարածքում կատարված ցանկացած հանցագործություն։ Ուզում է սուբյեկտը կատարողը զինծառայող լինի, ուզում է Հայաստանի քաղաքացի լինի, ով ուզում է լինի, այդ բոլոր դեպքերում գործում է Ռուսաստանի Դաշնության օրենսդրությունը։ Ահա ամբողջ պատմությունը։ Տեսեք, ստեղ մի հարցադրում կա, որ արդյոք ռուս սահմանապահները իրավունք ունեն Հայաստանի Հանրապետությունում որոնողական, փնտրողական աշխատանքներ անել։ Մենք տեսանք, որ եւ Հայաստանի իրավապահներն են փնտրում հանցագործին, եւ ռուս իրավապահները, ունեն ռուս իրավապահները նման լիազորություն։ Տեսեք, համաձայնագիրը այդ հարցը եւս կարգավորում է։ Այո, ունեին, բայց այդ որոնողական, հետախուզական աշխատանքները պետք է կատարվեին Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների հետ համատեղ կամ նրանց թույլ տվությամբ։ Այո, ունեին։ Եվ ճիշտ է, որ որոնել են, որովհետև ինչ երաշխիք կար, որ այդ հանցագործը էլի զենք չեր կրում, կամ հանցագործի հետ այլ մարդիկ եւս կային զինված եւ կարող է նոր հանցագործություններ կատարվել, եւ բնականաբար նրանք էլ պետք է փորձեին կանխել։ Այսինքն մեզանից թույլ տվություն ստանալու պարագայում նրանք իրավունք ունեին։ Այո, մեզանից, մեր իրավապահ մարմիններից թույլ տվություն ստանալու պարագայում իրենք կարող էին թե մեր հետ համատեղ, թե ինքնուրույն որոնողական աշխատանքներ կատարել։ Մերոնք կարող էին արգելել։ Մերոնք կարող էին արգելել, ասել ոչ, կներեք, մենք ենք որոնում։ Նույնպես օրենքի սահմաններում։ Համաձայնագրի դրույթների համապատասխան։ Եվ այս պարագայում ես ճիշտ եմ հասկանում, որ ոչրագործին բռնելու մենաշնորը մերն է լինելու։ Այո, բայց պետք է այստեղի նկատի ունենալ, որ կա նաև սահմանային գոտի, որը գտնվում է սահմանապահ զորքերի, ռուսական սահմանապահ զորքերի, այսպես լիարժեք հսկողության տակ, եւ այնտեղ մենք չենք կարող առանց իրենց թույլ տվության որոնողական աշխատանքներ անել։ Այս դեպքում էլ պետք է ռուսական կողմը համաձայնվեր, որպեսզի մենք այդ սահմանային գոտում որոնողական եւ հետախուզական աշխատանքներ իրականացնենք։ Էնպես որ այստեղ չի կարելի էս հակասության տիրույթում դիտարկել էս խնդիրը։ Այս խնդիրը պետք է համագործակցության տիրույթում դիտարկել։ Արդյոք հանցագործին ձերբակալելու հնարավորությունը կամ հավանականությունը ավելի մեծ է լինում, երբ որ մի կողմն է մասնակցում, թե երկու կողմը այդ որոնողական եւ փնտրողական աշխատանքների։ Պարոն Ջանգիրյան, շատ կարևոր էստեղ հարց կա, եթե հանցագործին ձերբակալեր հայկական կողմը, մենք իրավասություն կունենանք նրանին դատեինք այստեղ եւ Հայաստանի օրենքով։ Այո, եւ Շան գլուխը հստակության հենց այստեղ է թաղված։ Թե ով է ձերբակալել։ Այո, թե ձերբակալման փաստը ով է իրականացրել, փաստացի ով է ձերբակալել եւ դատավարական ձերբակալումը ով է իրականացրել, որովհետեւ համաձայնագիրը տվյալ պարագայում նախատեսում է կարդինալ այլ ուղղություն։ Եթե ձերբակալում է ռուսական կողմը եւ նա ձերբակալվել է ըստ տեղեկատվության, ես բնական այդ նյութերին չեմ տիրապետում, սահմանային հսկողության գոտում նրանց ազդեցությունը ցանկակտրելա փշալարը, ցանկացելա ազդել եւ բարձացելա այդ պարագայում այդ քաղաքացին, քանի որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է, ձերբակալվել է ռուս իրավապահների կողմից, գտնվում է նրանց իրավազորության սահմաններում, հարցը փակվում է։ Եթե ձերբակալեին մեր իրավապահները, այս դեպքում այո, մենք կարող ենք նրա նկատմամբ ոչ միայն ձերբակալում իրականացնել, այլև կալանքի միջնորդությամբ դիմել դատարան, այլ նաև գործը քննվեր նաև մեր Հայաստանի Հանրապետության իրավասու դատարանի կողմից։ Եվ նա կնստեր պատիժը կկրեր այստեղ։ Ոչ, պատիժը ոչ մի դեպքում ռազմական բազայի ոչ մի զինծառայող պատիժը չի կրելու Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներում։ Այդ համաձայնագրում հատուկ է դրույթը նշված։ Այսինքն մենք կդատեինք, կնշանակեինք պատժաչափ, պատիժ պատժաչափ կտայինք, բայց նա իր պատիժը կկրեր Ռուսաստանի Դաշնության որևէ քրեակատարողական հիմնարկում։ Այսինքն իրոք Շան գլուխը տեղ է, թե ով կձերբակալի։ Ձերբակալում ենք մենք, դատում ենք մենք, ձերբակալում են ռուսները, դատում են ռուսները։ Ճիշտ է, այդպես է դրվում։ Մոտավորապես այդպես է, բայց այստեղ այնպես չի, որ ռուսները ձերբակալել են, մենք ձերքներս լվանում, մի կողմ ենք քաշում։ Սպանուց ամեն դեպքում, ուզում են մենք ձերբակալենք, ուզում են ձերբակալեն ռուսները, սպանության գործի քննությունը, սպանության,
հանգամանքներ, հանցագիստներ, ապացույցներ, զենք, չգիտեմ, այդ բոլոր քննությունը կատարում է Հայաստանի Հանրապետության քննչական մարմինները։ Հիմա էլ պետք է մերոնք կատարեն։ Պարոն Ջանկյան, մերոնց հակասություն հայտարարությունները մեկը մյուսից հետևից երբեմն ավելի մեծ խառնաշփոթ են առաջացնում։ Սկզբից մենք ցոնց խրոխտ մեր պաշտոնյաները հայտարարեցին, որ նա ձերբակալվելու եւ դատվելու է Հայաստանի օրենքներով ողջ խստությամբ։ Հետո դատախազը, չգիտես ինչի, ցիտեց Ռուսաստանի սահմանադրությունը, ասելով, որ մենք չենք ունիս փորձելու այդպես անել, չենք ուզելու, նա Ռուսաստանի սահմանադրությունը չի թույլ տալիս նման բան։ Հետո հայտարարվեց, որ նա դատվելու է Հայաստանի տարածքում։ Ստեղել էլի Հայաստանի Հանրապետությունում եւ Հայաստանի տարածքում դրանք տարբեր բաներ են։ Հայաստանի տարածքում լիքը տարածքներ կան, որոնք Հայաստանի Հանրապետությանը չեն պատկանում։ Հետո հայտարարվեց նաեւ, ես այսօր լսեցի ասուլիսը, որ մենք տեղյակ չենք, թե ինչ է այնտեղ ռուսական կողմը քննում։ Չէ, մենք նաբան եք խնդրեմ։ Տեսեք, ես արեք չմեկնաբանեմ։ Չէ, բայց մարդիկ ուզում են հասկանալ։ Իրապա մարմինների հայտարարությունները, ես դա չմեկնաբանեմ, բայց ես ձեզ ասեմ հետևյալը։ Քանի դեռ ձերբակալված չի եղել, մեր իրապա մարմինները հիմքեր ունեն ենթադրելու, որ իրենց կհաջողվի եւ իրենք կձերբակալեն փախուստի դիմաց հանցագործին։ Այդ դեպքում կարող էին այդպիսի դատողություններ անել, որ եթե մենք ձերբակալենք, նա կլինի մեր իրավասության ներքո, մենք կկալանավորենք, մենք դատի կտանք եւ այլ եւ այլ։ Այդ շատ տրամաբանական էր, քանի դեռ չէր ձերբակալվել։ Բայց երբ հանցագործը ձերբակալվեց ռուսական կողմի կողմից, արդեն այս մեր այսպես մասնակցության խնդիրը զգալիորեն սահմանափակվեց։ Հիմա իհարկե դες հայտարարել են, որ մեղադրանքի առաջադրվել եւ որպես մեղադրյալ ներգրավելու որոշում է կայացվել։ Բոլոր ապացույցները մեր մոտ են։ Այո, ապացույցը բնական է, զենքը մեր մոտ է, չգիտեմ, պայուսակը մեր մոտ է, համազգեստը մեր մոտ է, այդ զինծառայողի դեպքի վայրում չգիտեմ, էլ ինչ է թողել, այդ բոլոր իրեղենները մեզ մոտ են։ Բայց հիմա որպեսզի մենք այդ զինծառայողին մեղադրանք առաջադրենք արդեն, մենք պետք է ստանանք ռուսական կողմի համաձայնությունը, մեր քննիչը մտնի, այսինքն քննչական գործողություններ ռազմաբազայում։ Այո, այն այդ տարածքում պետք է դատարկվի։ Օրենք ինչպես է սա կարգավորվում։ Հենց դա, օրենք, հենց համաձայնագրով է դա կարգավորվում։ Եվ մեր քննիչը պետք է դիմի միջնորդությամբ, քննչական մարմնի ղեկավարը ստանա համաձայնություն, մտնի այդ դատավորական գործողությունները կատարի։ Հիմա ռուսները իրավունք ունեն թույլ չտալու։ Դա գիտեք ինչ կա այս օրենքով։ Մենք խելագարության կանխավարկածով չենք կարող առաջնորդվել։ Համաձայնագիրը ընդհանրապես համագործակցության մասին համաձայնագիր է, ոչ թե մեկը մյուսին խոչընդոտելու։ Այդ չի կարելի այդ հարցը այդպես դնել, այդպիսի հարցադրում անել։ Կարծում եմ, որ ոչ։ Պետք է անպայման թույլ տան այդ մեղադրանքը, որովհետև չէ, որ իրենք գիտեն նաև, որ այդ փախուստը հանգեցրել է ծանր հետևանքների։ Իրենք քննում են միայն փախուստի վերաբերյալ գործ, այդ պահակային ծառայության կանոնները խախտելու վերաբերյալ գործ, Հայաստանի քննչական մարմինները քննում են սպանության վերաբերյալ հանցագործության գործը։ Ավարտից հետո դա պետք է ուղարկեն հիմա իրավապահ մարմիններին, ռուսական, որպեսզի այդ երկու մեղադրանքները միացվեն եւ համատեղ որոշում կայացվի։ Համատեղ դատավարություն տեղի միաժամանակյա դատաքննություն տեղի ունենա։ Իսկ ինչ հնշանակում նա կդատվի Հայաստանի տարածքում, հասկանալի՞ է ձեզ այդ թեզը։ Ես, տեսեք, չգիտեմ, չեմ լսել ճիշտ ասած ինչը հայտարել գլխավոր դատախազը, բայց եթե մենք ֆորմալ ենք նայում, այդ տրիբունալը զինվորական կարող է երկու տեղում նիստանել՝ դատական, ռուսական։ Մեկը ռազմաբազայի տարածքում, մյուսը Ռուսաստանի Դաշնության որևէ վայրում։ Բայց քանի որ այստեղ միայն զինվորական հանցագործության մասին խոսքը չէ, սպանությունը, այստեղ տուժողներ, տուժողի իրավահաջորդներ, հարևաններ, վկաներ եւ այլը, տարբեր մարդիկ են լինելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Հետևաբար ես ենթադրում եմ, որ այդ դատավարությունը պետք է տեղի ունենա Ռուսաստանի ռազմական բազայի տարածքում, որպեսզի մեր դատավարության մասնակիցները կարողանան մասնակցել։ Այլապես Ռուսաստանի որևէ քաղաքում, այլապես Ռուսաստանում ինչպես են մասնակցել։ Պարոն Ջանգյան, շատերը այսօրին հիշեցին 1999 թվականի դեպքերը, եւ երբ մեկ սպա եւ մեկ ենթասպա դատվեցին, որոնք էլի մարդ էին սպանել, կրակ էին բացել եւ այլն,
եւ նրանք դատվեցին հենց Հայաստանի օրենքներով եւ առաջին հատվածային դատարանը կարծեմ նրանց հենց դատապարտեց։ Ինչպես բադա հնարավորություն եղավ։ Կարծեմ դուք էլ այդ գործում մասնակցություն ունեիք։ Դա ես զինվորական դատախազն էին։ Իհարկե եղել է այդպիսի դեպք, ու համանման չէի ասի, բայց երկու մի ընթացած Խոսքերի մարդասպանության մասին։ Այո, հարբած վիճակում մտել էին Գյումրու շուկա, անկանոն կրակել, մեկի հետ վիճել, երկու մարդ սպանել էին, 4-5-ին ծանր մարմնական վնասվածքներ էին պատճառել, ես անմիջապես մեկնել եմ դեպքի վայր, դեպքի վայրում մոբիլիզացրել ենք ոստիկանության, ռազմական ոստիկանության, նաև ռուսական իրապամ արմինների բոլոր ուժերը եւ ձերբակալել ենք Հայաստանի Հանրապետության տարածքում այդ երկուսին, տեղափոխել ենք մեր քնչական մեկուսարան, մենք ձերբակալել ենք, մենք մեղադրել ենք, մենք էլ դատել ենք։ Այո, եղել է այդպես։ Այսինքն գախնիկ նրա մեջ է, որ ձերբակալել է հայկական կողմը։ Դրա համար ասում եմ, շան գլուխը այստեղ թաքնված է այս ձերբակալման փաստի մեջ։ Ձերբակալման ակտը կամ փաստացի ձերբակալումը որտեղ է կատարվել եւ այդ ակտը ով է արձանագրել։ Եթե այդ փաստացի ձերբակալումը թեկուզ ռուսական վերակարգի որոնողական ուժերի կողմից կատարվեր Հայաստանի Հանրապետության տարածքում, բայց դատավարական արձանագրումը կատարվեր որևէ ոստիկանության բաժանմունքում Գյումրի, այդ դեպքում նա մեր իրավասության տակ էր գտնվելու։ Բայց տվել պարագայում նրանց մոտ է տեղի ունեցել, նրանց իրավասության տակ է գտնվում Ռուսաստանի Դաշնության եւ նաեւ Ռուսաստանի Հանրապետության քաղաքացի է։ Որպեսզի օրինակը պարզ լինի, ես այս վերջերս նաև Ռաչի Հարությունյանի այդ վթարի գործն էր, չէ՞, շատ քնարկ։ Այ ես մի անալոգիա բերեմ, որ մեր հեռուստադիտողների համար ակնհայտ լինի։ Ենթադրենք, այդ վթարից հետո Ռաչի Հարությունյանին ինչ որ ձևով հնարավոր լիներ պատասխանել կամ Հայաստանի դեսպանատանը Մոսկվայում կամ հայտնվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հայաստանի իշխանությունները, իրավապահ մարմինները Ռաչի Հարությունյանին չէին կարող հանձնել ռուսական իրապամ արմիներին։ Ահա։ Չէին կարող։ Չէին կարող հանձնել։ Բացառվում է, որովհետև արգելում է մեր սահմանադրությունը։ Եվ չկա այդպիսի երկիր, որ թույլ տա, որ նախատեսի իր քաղաքացուն հանձնել որևէ այլ երկրի քաղաքացու, ոչ թե երրորդ երկրի քաղաքացու, այլ իր քաղաքացու։ Իր։ Այսինքն, եթե բռնեինք բռնեն ռուսները, ոնց որ եղավ կմնա այնտեղ, եթե մեր մոտը։ Այո, եթե մեր մոտը։ Իրոք էլ եկանք նրան, որ շանգլուխը տաղված է թեորիա ձերբակալելու։ Դրա համար ես սկզբանե ասացի, ամբողջ խնդիրը ձերբակալման փաստի մեջ։ Պարոն Ջանգիրյան, մարդկանց մոտ շատ կասկածներ կան, շատ։ Դուք գիտեք, որ իշխանության եւ ապա համակարգի նկատմամբ չկա վստահություն, հատկապես ռուսների հետ հարաբերությունների մեջ, մերոնք շատ են խեղճանում, քծնում, չգիտեմ, ինչեր անում, հա, եւ մարդիկ բորբոքված են, մարդիկ վիրավորված են, մենք տեսնում ենք միտինգներ, ցույցեր, այ ձեր կարծիքով ով է պատասխանատու նման բորբոքված իրավիճակի համար։ Չգիտեմ ես ինչպես պատասխանեմ ձեր հարցին։ Ինչպես մտածում եք, ամեն պաշտոնյա ինքը պետք է ինքնասիրություն ունենա, ինքը ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան սուվերեն եւ այլ պետություն է եւ ինքն էլ ներկայացնում է մեր ժողովրդին, մեր պետությանը եւ քծնանք, բան է հարաբերություններում ես ինչով մարդու մարդկանց այդ բորբոքվածությունը, որովհետեւ սա ավելին է, քան այդ ոչրագործության դեմ բողոքը, մի քիչ ավելի է։ Ինքը հասկանում է, հանցագործությունը շատ այսպես արտառոց է ինքը։ Մի ամբողջ ընտանիք գնդակահարել են, երկուսին դանակով են խոցել եւ այլն։ Երեխան փոքրահասակ եւ այդ բացատրությունները, այդ մարազմատիկ ասեմ, որ ջուր էր ուզում խմեր, վկաներին վերածրեց, հասկանում եք, դա անտրամաբանական է, եթե եկել էր ջուր խմելու, վկաներին ինչի պիտի վեր, ինչի վկաներին պիտի վերացներ, եթե վկաներին վերացնում էր 6 ամսական երեխային, ինչի էր ուզում սպանել, չէ՞ որ նա վկա չէր։ Եթե ինքը ապացույցներ էր ոչնչացնում, ինչի՞ իր ողջ ապացույցները թողել։ Զինվորական հագուստը թողնում, պայուսակը թողնում, որի վրա անուն ազգանը գրված է, զենքը թողնում, այլ իրեղեններ թողնում, հասկանում եք, ծիծաղելի։ Այստեղ շատ կարևոր է, թե ինչն է այս ողբերգության կամ այս ծանրացի մոտիվը։ Մենք մոտիվից ասում ենք խելագարը։ Գիտեք, ես չեմ կարող բացառել,
Ես չեմ կարող։ Միաբանից մեկ դասած, եթե դուք նայեք 5 րոպե շփվեք, կտեսնեք, ես ձեզ ասեմ, չեմ բացառում, որ կարող է հոգեկան շեղումներ ունենալ, որովհետև կամ շատ լուրջ, լրջագույն անձնական մոտիվներ պետք է ունենար այդ ընտանիքի նկատմամբ, որովհետև ինքը սպանել է նաև փոքրասակ երեխայի բարուլի մեջ գտնող երեխային դանակարել է, այսինքն կամ շատ խիստ անձնական մոտիվներ դիլներ, լրջագույն, չգիտեմ, կամ ինչ որ մի, չեմ ուզում վարկածներ ասեմ վերացական, չի բացառում նաև հոգեկան շեղումների ազդեցության տակ լիներ, բայց այստեղ այս մոտիվը անպայման պետք է բացահայտվի, քանի մենք չունենք այս հանցագործության մոտիվը, ոչ մեկը չի հասկանա, թե ինչ նպատակով են մտնում մի պատահական բնակարան, ինչպես ասում են, գնդակահարում ամբողջ ընտանիքին, քնած, կիսակում եւ այլը, հետո շորերն ու զենքը, բանը, իրեղենները թողնում այդ տանը, հետո դուրս գալի հանգիստ գնում, անտրամաբանական, այստեղ մոտիվի բացահայտումը առաջնահերթ խնդիրն է, առաջնահերթ։ Պարոն Ջանգյան, ռուսական կողմի, ռուսների արձագանքը ադեկվատ էր, թե ոչ։ Գիտեք, ես չեմ կարող ասել, այն ինչը ես մամուլից, այսպես կայքերից տեղեկացել եմ, եկել է ռազմական բազա պաշտպանության նախարարի տեղակալը, ծառայական քննություն է անցկացրել, այսօր լսեցի այդ անձնակազմի գծով տեղակալի ելույթը, ցավակցությունը այս ժողովրդին, ես կարծում եմ նորմալ արձագանք է, եթե մենք ուզում ենք, որ ռուսները կամավոր հիմա այդ իրեն զինծառայողին վերցնեն, հանձնեն մեր իրապահներին, դա նրանց սահմանադրությունը արգելում է, այդ մասին պետք է, այսպես ասեմ, բանակցվեր, մինչև այդ դատավարական ձերբակալումը իրականացնելը, եթե այդպիսի անհրաժեշտություն պիտի ծագեր, դա պետք է բանակցվեր, դա խոհանոցային բանակցություն է, ես հրապարակային չեմ էլ կարող տնդել դրա մասին, դա պետք է բանակցվեր մինչև դատավարական ձերբակալումը եւ դրա մասին հայտարարություն։ Այսօր դուք նշեցիք այդ կայազորի պետի տեղակալի հայտարարությունը, չկա տպավորություն, որ նրանք իրոք զգում են, թե ինչպեսի ցասում է հասարակության մեջ առաջանում։ Դա գիտեք ինչ կա, ինչի՞ միայն հասարակության մեջ, որ նրանք այդ բազայում հայերից այդպես կտրված փաշտպան ապրում, Ռուսաստանի քաղաքացի։ Մի քանի տասնյակ, եթե չասեմ 100-ից ավելի հայ ազգի սպաներ, ենթասպաներ են ծառայում։ Այնտեղ ես վստահ եմ, նաև ժամկետային զինծառայողներ են հայ ազգի ծառայում, որտեղ գյումրեցիների մի զգալի մասի մոտ այդպիսի մոդա կա, Ռուսաստանի քաղաքացիություն ձեռք բերվել, զորակոչվել մեր սահմանապահ զորքեր եւ այլն, եւ նրանք այդ հայերի հետ նրան չփում է, այսպես ամենօրյա է, անմիջական է, եւ նրանք շատ լավ հասկանում են այդ ցավը, այդ վիշտը կամ այդ վրթովունքը, որ առաջացրել է այս ոչրագործությունը, թե Գյումրիում, թե ողջ ժողովրդի մեջ, բնական է, որ իրենք լավ զգում են, և այդպես էլ պետք է լիներ։ Պարոն Ջանգյան, ո՞նց եք տեսնում այս պատմության հանգուցալուծումը։ Այ ինչա պետք աներ, որպեսզի հասարակությունը բավարարված զգա, իրեն նվաստացած չզգա, և այսպես արդարության հաղթանակի զգացողություն ունենա։ Ես չեմ ուզում հիմա, գիտեմ, որ այդպես դժգոհության բողոքի ակցիաներ են իրականացում, բնականաբար ես իմ խոսքով չեմ ուզում ջուր կրակի վրա այսպես յուղ լցնել, բայց ես ձեզ ասեմ, հիմնականը մենք այն հնարավորությունը, որ կարող էր տալ մեր իրավապահների կողմից այդ հանցագործի ձերբակալումը, արդեն անցած ետապ է, այստեղից հետո մնում է մեր իրավապահները սերտ համագործակցությամբ ռուսական իրավապահների հետ օր առաջ բացահայտեն այս ոչրագործության բոլոր խնդիրները, բոլոր ներբությունները, եթե կան այլ մասնակիցներ, անցակիցներ, մոտիվը անպայման բացահայտեն, գործի նախաքննումը։ Այսինքն որ որևէ մարդու մոտ կասկած չմնա, կասկածի շուտ։ Այո, սա այնպիսի գործ է, որ չպետք է կասկած մնա, այստեղ արհեստական կամ արհեստացին, մտածածին այսպես մոտիվներ ներկայացնելով բան չենք շահելու։ Դուք նույնպես որպես պրոֆեսիոնալ շատ հարցադրումներ ունեք, ես ճիշտ հասկացա։ Իհարկե, բազմաթիվ հարցադրումներ կա, որը ոնց պետք է նախաքննությունը պատասխանի։ Հիմա ենթադրությունների մակարդակով հազար ու մի բան կարող ենք ենթադրել, բայց նախաքննությունը ինքը փաստաթղթավորում է ամբողջը։ Ինձ հետաքրքիր ձեր անձնական այսպես ներքին ինտուիտիվ զգացողությունը ինչի՞ց դա կլինի։ Ամեն մարդ չէ, որ առաջինը տենց անցնում։
չեմ կարող ասել, ես չեմ տեսել այդ տղային։ Գոնե ես պիտի դրա հետ տեսակցած լինեի, աչքերին նայած լինեի, խոսած լինեի, որ ասեի, ես այդ զինծառայողին չեմ տեսել։ Ես ընդհանրապես սովորություն էի, բոլոր սպանություն կատարողների հետ անձնական հանդիպում էի ունենում, տետատետ և փորձում էի հասկանալ, թե ինչու է արել։ Ես չեմ տեսել նրան։ Ես ասում եմ, այն ինչը ես տեսել եմ հեռուստատեսությամբ, կայքերով, մոտիվը կամ շատ լուրջ պիտի լինի, շատ լուրջ մոտիվ։ Չեմ կա վերացական չեմ ուզում ասել, կարող եմ 3-4 բան թվարկել, բայց չեմ ուզում։ Կամ շատ լուրջ, ծանրագույն անձնական մոտիվ պետք է լինի, որպեսզի նաև փոքրասակ երեխայի սպանությունը կատարի, կամ այստեղ կարող է նաև հոգեկան շեղումներ ունենալ դա, կամ որը շատ ավելի վատ տարբերակ է, ինչ որ այսպես այլ ուժերի կողմի ծրագրավորած այսպեսի։ Դուք հավատում եք դες բանը։ Ես ասում եմ, այդպիսի վարկածներ կարող են լինել։ Այսինքն նախաքնությունը պետք է այդ բոլոր վարկածներով աշխատի։ Այդ բոլոր վարկածներով պետք է աշխատի, հերքելով գա, որպեսզի մեզ մոտ չմնա, կասկածանք եւ մենք ասենք, չէ, էս էր, այն էր, թաքցրեցին։ Պետք է շատ հրապարական, ճիշտ է, քննությունը ինքը այսպես գաղտնի պրոցեդուրա է, հա, բայց գոնե այդ քննության արդյունքները պարբերաբար եւ այսպես հաճախակի պետք է հանրությանը ներկայացվեն, որպեսզի ժողովրդի մոտ էս բորբոքվածությունը, էս դժգոհությունը մի քիչ մարի։ Պարոն Ջանգյան, նաև պետք է վաղը, մյուսօր եւ հետագայում ռազմաբազան եւ Գյումրին իրար հետ էլի ապրեն։ Ո՞նց եք տեսնում այդ։ Դե գիտեք ինչ կա, հենց դրա համար եմ ասում, ինչքան շուտ, ինչքան արագ, ինչքան օբյեկտիվ, ինչքան բազմակողմանի այս քննությունը ավարտվի, հանցագործը իր պատիժը ստանա, ես կարծում եմ հիմա տեխնիկայի ես դարում, թեկուզ այդ դատը, եթե ընդհանա ռազմաբազայի տարածքում, հասարակությունը կարող է ինտերնետային կայքով եւ այլ ուղակի հետևել, ականատես լինել դատավճռի հրապարակմանը, պատժաչափը պետք է բավարարի, դրա համար սա շատ արագ պետք է արվի։ Այստեղ ժամկետները, կրճատումը, քննության ժամկետը, իհարկե ոչ որակի հաշվին, բայց շատ կարևոր է, որպեսզի այս լարվածությունը, այս անվստահությունը օր առաջ մարի։ Իսկ մեր կողմը պետք է ձեր կարծիքով հարց դնի այ ռազմաբազայի անվտանգությունը բարձրացնելու, որովհետև նաև ստեղծեն քաղաքացիական տարածքում։ Ես կարծացի Gazeta.ru-ում 3, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը որպես հետևանք քննարկում է այն տարբերակը, որպեսի օտարերկրյա ռազմաբազաներում Ռուսաստանի Դաշնության այլևս չծառայեն ժամկետային զինծառայողներ։ Դա գիտեք ինչ կա, հիմա մենք պետք է այդպիսի պահանջներ, այդպիսի վերլուծություն անենք, պահանջներ դնենք։ Մենք ունենք պայմանագրային հարաբերություններ Ռուսաստանի Դաշնության կողմից։ Ես արդեն իշխանության ի՞նչ պահանջներ, իսկ դուք ի՞նչ եք կարծում եք, որ եթե ժամկետայիններ չլինեն, լինեն պայմանագրային, իննը պրոֆեսիոնալ 99 թվականի դեպքը հենց ժամկետայիններ չէին, մեկը ենթասպա էր Ռաստովի թե Կրասնադա, մեկն էլ սպա էր։ Դե խմած ժամանակ սպա ենթասպա։ Է, ի՞նչ տարբերություն, այս անգամ էլ պիտի պահանջ դնենք, որ չխմեն։ Ուզում եմ ասեմ, այդպիսի խնդիրներ, ես կարծում եմ իրենց ծառայական քննությունը, որ արել են, հիմա իրենք գիտեն իրականում, թե որն է պրոբլեմը, ես մենք չենք իմանում, բայց այդ ծառայական քննությունը մեծ հաշվով արդեն պարզել է, թե զինծառայողը ինչու է լքել, ինչու է լքել, զենքով, պատրաստված, ինչու է լքել, որովհետև ինքը այդ օրը վերակարգի մեջ է եղել, եթե ուզում էր լքել գնալ քաղաք, զբոսներ, այսեն ինքը կարող էր ազատ ժամանակ լքել առանց զենքի եւ այլն։ Այսինքն դուք ասում եք, ինչ որ չափով այդ պատճառը սրա էս լքելու արարքի, արդեն ռուսական կողմին ինձ թվում է հայտնի է։ Մեր կողմին հայտնի է ձեր կարծիքով։ Ես դա չգիտեմ, ես ասում եմ, քանի որ իրենք հայտարարեցին, որ ծառայական քննությունը ավարտվել է, բավականին արագ ընդվում է։ Իհարկե, այդ պատճառները արագ պետք է լինի, ես ընդհանրապես այս քննությունը շատ արագ պետք է տեղ ունենա։ Ես կարծում եմ իրենք այդ ծառայական քննության արդյունքները, որ ավարտվում է, դրանք զեկուցում են, քանի որ ղեկավարել է պաշտպանության նախարարի տեղակալը, զեկուցելու են անձամբ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարին, եւ կազմակերպչական հետեւությունները, կարգապահական պատասխանատվությունը եւ այլ եւ այլը նաեւ որոշելու, եւ կարծում եմ իրենք անհրաժեշտ ինչ որ քայլեր կձեռնարկեն։ Հիմա մենք ասենք՝ մի բերեք ժամկետային, բերեք պայմանագրային, չեմ կարող։ Այս ռուսական կողմը պետք է հետևություն։ Այդ ռուսական կողմը պետք է հետևություն։ Շնորհակալություն, պարոն Ջանգյան։ Ես լավ շնորհակալ։ Սերիոս տայտոններ, մենք համակողմանի քննարկեցինք
քննարկեցինք այն իրավական փաթեթը, որը կա կապված այս դեպքի հետ, թե Հայաստան-Ռուսաստան փոխհարաբերությունում, թե հայկական օրենսդրության մեջ, բայց դատավորը դուք եք, մենք հանդիպենք տեսություն։